Հաջորդ խնդիրը, հաջորդ հարցը, որ մենք լուծում ենք եւ այդպիսով խրախուսում ենք աշխատանքը, դա եկամտահարկի համահարթեցման նախագիծն է, ինչպես գիտեք, մենք ասել ենք, որ 36 եւ 28% եկամտահարկերի չեսնելու եւ դարձնելու ենք համահարթ բոլորի համար 23%. Սա աշխատանք է երկու ուղղությամբ. Առաջինը, դա մենք ըստ էության խրախուսում ենք բարձր աշխատավարձերով նոր աշխատատեղերի ստեղծումը, եւ երկրորդը, մենք այս եւ մյուս փոփոխություններով ըստ էության հավելյալ մոտավորապես 50 միլիարդ դրամ ենք ներարկում տնտեսության մեջ։ Այսինքն մոտավորապես 50 միլիարդ եւ ավելի գումար մենք ոչ թե հավաքագրում ենք պետական բյուջե, այլ ըստ էության թողնում ենք մարդկանց մոտ եւ թողնում ենք շրջանառության մեջ։ Եվ այս 50 միլիարդը շատ մեծ եւ կարեւոր ներարկում է մեր տնտեսության մեջ, այնքանով, որ յուրաքանչյուր տնտեսվարող կարող է հայտ ներկայացնել այդ 50 միլիարդից իր կոպիտ ասած չափաբաժինը ստանալու։ Բացի այս, իհարկե, սա նշանակում է նաև աշխատավարձերի որոշակի բարձրացում, որովհետև շատ եք քննարկում, ասում են, ոնց պետական բյուջեում աշխատավարձերի բարձրացում չկա, բա մարդկանց եկամտահարկը, երբ որ 13 կամ 5%-ով նվազումա, դա նշանակում է, քանով համապատասխանաբար իրենց աշխատավարձը ավելանում է։ Եվ ընդ որում, ես ուզում եմ էլի հնարավորությունների ստեղծման համատեքստում ընդգծել շատ կարևոր մի բան։ Այս ավելացած 50 միլիարդը կարող է տնորինել մի քանի տարբերակով։ Տարբերակ 1. Դա կարող է ուղղակի շուկա մտնել եւ որոշակի առևտրի շրջանառությունը մեծացնել։ Կարող է մտնել բանկային համակարգ ավանդների տեսքով։ Եվ երկու դեպքում էլ սա ըստ էության նպաստելու է աշխատանքի խրախուսման մեր քաղաքականության հաջողությանը, որովհետև եթե բանկային համակարգ մտնի, բանկային համակարգում նոր հոսքերը պիտի նպաստեն վարկերի տոկոսադրույքների նվազմանը, ինչը բնականաբար պետք է աշխուժացնի գործարար միջավայրը։